Հələ անցյալ տարի սեպտեմբերին էր, կարծեմ, Քոչարյանը ասուլիս տվեց, լրագրողը պարզ հարց տվեց, ասեց, դուք ընտրություններին պիտի մասնակցեք եկող տարի, ասեց, այո, անպայման։ Ում հետ, առանձին թե ինչ որ ուժի հետ, ասեց, մենք միայն կմիանանք մեր ձևով շարժմանը։ Կա, բացեք նայեք։ Հիմա հետագայում սրանք վերլուծեցին, որ եթե Քոչարյանը միանում է այդ մեր ձևով շարժմանը, այդ մեր ձևով շարժումը ընդհանրապես ցեն չի տանելու, որտեղ Քոչարյանը այնտեղ ատելություն, ուրեմն ձայները միանգամից հետ են գնում։ Ուրեմն պիտի Քոչարյանին բան անել, առայժմ ժամանակավորապես տարազատել բանից էս, Տաշիրից, տանել Տաշիրի մեջքի կողմը։ Ուրեմն սրան բերում են առաջ, բայց չեն հասկանում մի ճշմարտություն, որ ռուսները այս ընտրություն հասկացողությունը իրանց համար անընդունելի է։ Ռուսները ատում են ժողովրդավարությունը, ընտրությունը, այս բանը, հայ ժողովրդի պետականությունը տանել չեն կարողանում։ Ուրեմն ռուսները ընդհանրապես տարածք նայող են նշանակում։ Կոմունիստների ժամանակ էլ է տենց եղել։ Հիմա ում են նշանակում։ Հիմա իրանց տարածք նայողը Քոչարյանն է։ Ինչու է Քոչարյանն է։ Որտեւ ռուսներին պետք է այս հայ ժողովրդին դաժան ձևով պատժել։ Խստություններ անել, պատժել, գնդակահարել, ոնց որ Իրանում էին անում։ Շատերին, այո, անհնազանդներին բանտ, գնդակահարություն, դաժանություն։ Այդ դաժանությունը կարող անի միայն ով։ Ով։ Քոչարյանը։ Քոչարյանը ցույց է տվել, որ ինքը բանը դաժան ղեկավար է։